Բոլորին ջերմ առատ ողջույն։ Այսօր կտեսնենք, թե ինչպես են Godzilla-ն ու Kong-ը իրար բախվում PUBG Mobile-ում, այնուհետև կծանոթանանք CS:GO խաղացող top երկրների ցուցակին և կշնորհավորենք հերթական կիբերսպորտսմենին ամենահամեստ նվերով։ Այս ամենը, ինչպես նաև շաբաթվա կիբերսպորտային նորությունների ամփոփումը, ձեզ են ներկայացնում Հայաստանի կիբերսպորտի ֆեդերացիան և eSports Armenia-ն։ Դե ինչ, սկսենք։ CS:GO խաղացողների top երկրները։ Litify վերլուծական կայքը ներկայացրել է CS:GO-ում խաղացողների միջին թվականակի վիճակագրությունը, յուրաքանչյուր երկրում 1 միլիոն շնչին բաժին ընկնող։ Շութերի սիրահարների միջին թվով առաջատար երկրներն են դարձել Դանիան, Էստոնիան և Ֆինլանդիան։ Հենց այս երկրներն են ձևավորել աղյուսակային եռյակը։ Ռուսաստանը հայտնվել է 15-րդ հորիզոնականում։ Top 20-ի մեջ են ներառվել նաև Բելարուսը և Ուկրաինան։ Ընդհանուր աղյուսակը փակում են Հնդկաստանը և Չինաստանը։ Հայաստանի վերաբերյալ տվյալները դեռ բացակայում են։ Իսկ top 10 երկրների ցուցակը իրենց խաղացողներով ներկայացված են հետևյալ աղյուսակով։ Godzilla-ն և Kong-ը PUBG Mobile-ի թարմացման նորեկներն են։ Մայիսի 11-ին թողարկված 1.4.0 համարակալմամբ թարմացման շրջանակներում PUBG Mobile-ում հասանելի են դարձել Godzilla-ն ընդդեմ Kong-ի թեմատիկ իրադարձությունը։ Godzilla-ին ավելացրել են Rangel-ում խաղային իրադարձության մեկնարկի հետ միասին, իսկ King Kong-ն արքայական մարտում կհայտնվի մայիսի 15-ից Սանհոքում։ Դեռ ավելին, մայիսի 20-ին խաղում կհայտնվի նաև Mecha Godzilla-ն։ Այս հսկային խաղացողները հնարավորություն կունենան տեսնել Livik-ում։ Բացի այդ, PUBG Mobile-ում հասանելի է դարձել Hangar վերնագրով նոր խաղակարտեզ Arena Regime-ի համար։ Ներխաղային խանութից խաղացողները կկարողանան ձեռք բերել նաև Godzilla-ի և Kong-ի սկիներ։ Ancient խաղակարտեզը կփոխարինի Train-ին IEM Summer 2021-ում։ ESL-ի ադմինիստրացիան որոշում է կայացրել, որ Ancient խաղակարտեզը կներառվի ESL Pro Tour շարքի բոլոր մրցաշարային map-pool-երի մեջ քարտեզների ընտրությունը։ Դա տեղի կունենա սկսած IEM Summer 2021-ից։ Նման որոշումը կատարվել է մրցաշարային օպերատորի ESL Pro League-ի խաղացողների խորհրդի և Counter-Strike-ի պրոֆեսիոնալ խաղացողների ասոցիացիայի CSPPA միջև խորհրդակցությունից հետո։ Մայիսի սկզբին CS:GO-ի հեղինակները հայտարարել էին, թե Ancient-ը կփոխարինի Train-ին մրցաշարի պաշտոնական խաղակարտեզների ցուցակում։ Քարտեզի փոփոխությունն առաջինն էր 2019 թվականի մարտից ի վեր։ Այն ժամանակ Cash խաղակարտեզի փոխարեն ավելացրել էին Vertigo-ն։ Valve-ն արդեն պարզաբանել էր, թե նոր քարտեզը չի ներառվելու ընթացիկ RMR մրցաշարում, որտեղ խաղարկվելու են որակավորման միավորներ PGL Stockholm Major-ի համար։ IEM Summer 2021-ը տեղի կունենա հունիսի 3-ից 13-ը առցանց եղանակով։ Մրցաշարին կմասնակցեն 16 թիմեր Եվրոպայից, Հյուսեին Ամերիկայից, Բրազիլիայից և ԱՊՀ-ից։ Մրցանակային ֆոնդն է $250,000, հաղթողը կստանա $100,000, ԱՊՀ-ից կմասնակցեն Gambit-ը, Virtus Pro-ն և Team Spirit-ը։ Իսկ մինչ առաջ գնալը հիշեցնենք, որ Հայաստանի կիբերսպորտի ֆեդերացիան մայիսի 22-ին և 23-ին անցկացնելու է Hearthstone-ի գարնանային առաջնություն, որի հովանավորներն են Soft Construct-ը և M-Tech ընկերությունները։ Առաջնությունում գրանցվելու համար կարող եք անցնել տեսանյութի նկարագրությունում տեղադրված հղումով։ Blizzard-ը մայիսի վերջ Overwatch 2-ին ուղված հեռարձակում կանցկացնի։ Ընկերությունը երկու ժամանոց ստրիմ կանցկացնի, որի շրջանակներում մանրամասներ կներկայացվեն Overwatch 2-ից և կցուցադրվի PvP ռեժիմը։ Եթերը կմեկնարկի մայիսի 20-ին, Հայաստանի ժամանակով 23:00-ից։ Overwatch 2-ի ստրիմի անցկացման մասին հայտարարել է Aaron Keller-ը, որը 2021 թվականի ապրիլին փոխարինման էր եկել Jeff Kaplan-ին, Overwatch շարքի խաղային տնօրենի պաշտոնում։ Նրա հետ հեռարձակման ժամանակ ելույթ կունենան նաև այլ մշակողները, որոնց թվում են կերպար ների առաջատար դիզայներ Ջեֆ Գուդմանը եւ խաղի կրտսեր արտնորեն Դիոն Ռոջերսը։ Հաղորդավարները կլինեն Մեթ Միստերիկս Մորելլոն եւ Միչ Ուբեր Լեսլին։ Քելլերը նախկինում հայտարարել էր, որ Overwatch 2-ի ամենակարևոր սկզբունքն իր համար հենց PvP-ն է։ Հեռարձակման շրջանակներում մշակողները ցույց կտան, թե ինչպիսի փոփոխություններ է կրել այդ ռեժիմը համեմատած օրիգինալ խաղի հետ։ Մայիսի 24-ին Blizzard-ը նաև կանցկացնի Overwatch 2-ին ուղված հարցերի ու պատասխանների շարք։ Valve-ը հրաժարվում է ավանդական Battle Pass-ից։
2021 թվականի ընթացքում Valve-ը չի թողարկի դասական Battle Pass Dota 2-ում։ Դրա փոխարեն կազմակերպվելու են երկու ամառային միջոցառումներ։ Մեջբերում ենք հայտարարությունից հատված։ Ավելի վաղ մենք արդեն նշել ենք մեր նպատակը՝ ամբողջ տարվա ընթացքում տրամադրել բովանդակություն։ Այս ժամանակացույցի, այլ ոչ միայն ավանդական Battle Pass-ի ժամանակ։ Մենք ստուգել ենք դա Dire Tide-ի վրա, նոր խաղացողների համար նախատեսված թարմացման և Dota Plus-ի կանոնավոր թարմացումների շրջանակներում։ Այդ պատճառով ընթացիկ տարում ամեն ինչ կտարբերվի անցյալից։ Մենք կանցկացնենք երկու ամառային իրադարձություններ մեկի փոխարեն։ Առաջինը սկսվում է հունիսի կեսին կամ վերջում, երկրորդը The International-ից հետո։ Դրանցից ոչ մեկը չի ավելացնի The International-ի մրցանակային ֆոնդի ծավալը, քանի որ այն արդեն հաստատվել է։ The International-ին մոտենալով, երկրպագուները նոր հնարավորություն կունենան մասնակցելու մրցաշարին։ Մենք կհրապարակենք թարմացումները դրանց առկայության դեպքում, այնպես որ հետևեք ամառային նորություններին։ The International 10-ը կանցկացվի օգոստոսի 5-ից 15-ը Շվեդիայում։ Valve-ն արդեն հայտարարել է The International 10-ի անցկացման պաշտոնական ամսաթվերը։ Առաջնությունը տեղի կունենա օգոստոսի 5-ից 15-ը Շվեդիայում, Ստոկհոլմ քաղաքում։ Օգոստոսի 5-ից 8-ը կկանան խմբային փուլի հանդիպումները, օգոստոսի 10-ից կսկսվի play-off փուլը։ The International 10-ի մրցանակային ֆոնդը մնացել է ամփոփող $40 միլիոն։ Այս պահին Valve-ը վստահ չէ, թե արդյոք հանդիսատեսներ ներկա կգտնվեն մրցաշարին։ Այժմ ընկերությունը կենտրոնացած է որպեսի ամենաբարձր որակի մրցաշարի անցկացման ուղիներ գտնի ամենաանվտանգ եղանակով։ Հունիսի ընթացքում այս հարցերի հետ կապված կազմակերպիչները հավելյալ տեղեկություն կտրամադրեն հանրությանը։ T1-ի շքեղ նվերը Faker-ին ծննդյան օրվա արթիվ։ Պատկերացրեք, որ ձեր գործընկերները պատրաստել են մի անակնկալ նվեր, իհարկե ձեր ծննդյան օրվա կապակցությամբ։ Վստահաբար նույնիսկ առանց այն տեսնելու արդեն սպասում եք արժեքավոր նվերի։ Իսկ հիմա պատկերացրեք, որ այդ արժեքավոր նվերն արժե մոտ $77,000. Այս ամենը ֆանտաստիկայի ժանրից կթվար յուրաքանչյուր սովորական մարդու համար, բայց ոչ կիբերմարզիկ Faker-ի դեպքում։ Վերջինս մայիսի 7-ին իր ծննդյան 25-րդ տարեդարձին սեփական թիմի կողմից այլ իրերի հետ մեկտեղ նվեր է ստացել մի շքեղ BMW M550i սեդանը։ Ինչպես յուրաքանչյուր մեքենայի սիրահար, երջանիկ Faker-ը նվեր ստանալուն պես անցել է թեստ դրայվի։ Խաղացողը աչքի է ընկնում իր համեստ ապրելակերպով։ Նա ամսական ծախսում է մոտ $170։ Ողջ օրը երիտասարդը հիմնականում տանն է անցկացնում, նա նույնիսկ Սեուլի տուրիստական շրջաններ չի այցելել մինչ այժմ։ Բայց այսուհետ նա իր հարմարավետ մեքենայով կարող է շրջագայել ոչ միայն քաղաքով, այլև նրանից դուրս։ MSI 2021-ում ամենաշատ և ամենաքիչ ընտրված հերոսները։ 2021 Mid-Season Invitational-ը առաջին միջոցառումն է, որտեղ խաղացողները հանդես են գալու 11 կոտորակ 9 թարմացման տվյալներով։ Նոր թարմացումը նոր խոչընդոտներ է առաջացնում, մանավանդ երբ բոլոր թիմերը սովոր են խաղալ նախորդ պատչերով։ Նոր հերոսների ընտրությունները դարձան անխուսափելի, և այժմ ժամանակն է տեսնել, թե մասնակիցները որ հերոսներին են ամենաշատը և ամենաքիչը նախապատվություն տալիս։ Ստորև ընտրել ենք յուրաքանչյուր դիրքում հանդես եկող նմանատիպ չեմպիոններին։ Վերին գծում իրեն լավ է զգում Լիսինը, որը վերադարձել է խաղի մրցակցային մետա որպես սոլո խաղացող անտառապահի դերից երկար ժամանակ դուրս մնալուց հետո։ Իր Tempest Cripple կարողությամբ նա վերին գծի մյուս սովորական հերոսներից ունի առավելություն խաղում իրերի գնման առումով։ Նա ունի մեծ ազդեցություն, մանավանդ երբ խաղի վաղ շրջաններում ձեռք է բերում Iron Spike Whip-ը։ Սրա միջոցով նա կարողանում է շուտ միանալ թիմային բախումներին ամենակարևոր պահերին։ Lucian-ը նույնպես վերին գծի ամենաշատ ընտրվածներից մեկն է։ 2021 Pro League Spring Split-ի ժամանակ հերոսին ընտրել էին 9 անգամ։ Ինչ վերաբերում է անտառային հատվածին, ապա հզոր կարողություններով անտառապահները 2021-ի մետայում արդեն առանձնանում են իրենց յուրահատուկ խաղով։ Նրանցից են Rumble-ն ու Morgana-ն։ Երկուսն էլ ունեն կախարդանքի մեծ վնաս հասցնելու կարողություն և թիմային մարտերում նրանց ներկայությունը շատ է զգացվում։ Rumble-ն ու Morgana-ն ամենաշատ ընտրված հերոսների թվում են։ Վերջինս խաղացողները ընտրել են 34 անգամ, իսկ Rumble-ին 36։ Անտառապահներից մյուսը Diana-ն է, ով այս առաջնությունից առաջ հզորացվել էր խաղի ծրագրավորողների կողմից։ Խմբային փուլից սկսած նրան ընդամենը 1 անգամ են ընտրել խաղային 6-րդ օրը, որտեղ նա հաջողությամբ է հանդես եկել։ Ինչ վերաբերվում է միջին գծի խաղացողներին, ապա այստեղ աչքի է ընկնում Nocturne Heroes-ը։ Նրա ֆիզիկական վնասը, պարանոյայի բացարձակ կարողությունը և մյուս ունակությունները թույլ են տալիս թիմային բախումների ժամանակ հանգ
հանգիստ դիրքավորվել քարտեզի որևէ հատվածում հակառակորդի հանդեպ առավելությամբ։ Յոնը MSI-ում մինչ այժմ ընտրվել է ընդամենը 2 անգամ։ Առաջինը Տոլգա Օլմեզի կողմից, ով պարտվել էր այս ընտրության պատճառով, իսկ հաջորդը Լուկա Պերկովիչի կողմից։ Խաղի մյուս փուլերում նրան հնարավոր է տեսնել միջին գծայինի դիրքում, քանի որ խաղի մետան գնալով բացահայտվում է։ Ինչ վերաբերում է Storing գծին, ապա Verus-ը MSI վերադարձել է որպես հենց Storing գծի հերոս։ Նրան ընտրել են 9 անգամ։ Verus-ի մանան թույլ է տալիս չեզոքացնել գծի որևէ ակտիվ խաղացողի, հարվածներ հասցնելով վերջինիս հեռու տարածությունից։ Հյասոն ընտրվել է այս տարվա mid-season-ում ընդամենը 1 անգամ, որպես բացարձակ կարողությունների կոմբինացիայով Դայանայի հետ հակառակորդներին արագ չեզոքացնող։ Ինչ վերաբերվում է օժանդակ խաղացողներին, ապա այստեղ աչքի են ընկնում մի քանի հերոսներ։ Նարելսը ներկա է եղել այս մրցաշրջանի բազում խաղերում, սակայն Thresh-ն ու Leona նույնպես չեն զիջել այս ցուցանիշներով։ Նարելսին ընտրել են որպես օժանդակ խաղացող 21 անգամ։ Հերոսը նաև ստացել է 5 արգելափակում։ Դեսկ Thresh-ն ու Alistar-ը ներկա են եղել յուրաքանչյուրը 25 խաղում։ Thresh-ն արգելափակել են 18 անգամ։ Մինչև մրցաշրջանի սկսվելը շատերն էին սպասում, որ Lulu-ին որպես օժանդակ խաղացող հաճախ կընտրեն, բայց այս տարի նա դեռ ընդամենը 2 մրցակցային խաղում է հանդես եկել առաջնությանը, չնայած հերոսի կարողությունների հզորացմանը։ Այս տարվա MSI-ում հիմնական մետայի հիմնական կենտրոնացումը եղել է քարտեզի վերին գծի հատվածում, իսկ իրավիճակների հավասարակշռումը վստահվել է ներքևի գծին։ Համենայն դեպս այն թիմերը, որոնք ցանկանում են փոփոխություններ մտցնել ռազմավարության մեջ և կենտրոնացնել խաղը Storing գծում, կարող են հետագայում Lulu-ին ընտրել այս դիրքում որպես արդյունավետ հերոս։ Դե ինչ, այս շաբաթվա նորություններն էլ այսքանն էին։ Կհանդիպենք մյուս շաբաթ։